Իմանի Յակուբա համար 22, Հարսեն Սադոյան համար 23, Պետրոս Աֆաջանյան համար 37, Սերյոժա Ուրուշանյան համար 50, Իգոր Ստանոևիչ համար 89, Հայկ Իշխանյան համար 82, Վարդան Արզոյան եւ համար 90, Տիրեմ Ֆ անհանգստացնող է նաեւ այն, որ թիմը գոլը չի կարողանում խփել, միգուցե սա է հենց այդ պահը, հարված է հետևում դարպասին բավականին վտանգավոր։ Բայց կրկին գրողում է Շիրակը, Սիլուե, հարված, ուղիղ գոլը, բայց այս անգամ արդեն Երևանում։ Էրիկ Վարդանյան, երկրորդ հարվածն է կատարում Էրիկ Վարդանյանը եւ շատ սլացիկ, թե ինչ կերպ է այն իրացնելու, փոխանցում Աֆաջանյան եւս մեկ հարված, Նարսինգն է գնդակով, Ջեյսոն Օտուբանջո ներողություն, փորձում է մտնել Տուգանային հրապարակ, հաստում է գնդակին, Սանոգո հարված, Ստեֆանովիչ Սիրելի ֆուտբոլասերներ, շարունակում ենք ուղիղ ռեպորտաժը։ Ոչ ոքի արդյունքի դեպքում 4-րդն էլ կմնա, իսկ հաղթելու դեպքում կբարձրանա 3-րդ հորիզոնական։ Վտանգավոր է հիմա հարված եւ գոլ, Զաքարիա Սանոգոյի 3-րդ հարվածը, ավարտվում է դարպասի գրավմամբ, թեև ավելի հեռու էր տարածությունը, բայց այս անգամ ոչ թե ուժը ավելացրեց հարվածի, այլ դիպուկությունը եւ բավականին գեղեցիկ գոլ գրանցեց 47-րդ րոպեին, գոլի հեղինակ դարձավ Զաքարիա Սանոգոն։ Տեսեք ինքնապատկերը, Օտուբանջոն էր ներխուժ, Նարսինգն էր ներխուժել Տուգանային հրապարակ, Օտուբանջոն բաց թողեց եւ Սանոգոն դարձավ հիանալի գոլի հեղինակ։ Այս դիրքից էլ տեսնենք, այո, հիմա տեսնենք, թե ինչպես կարձագանքի թիմը, իսկ Արարատ Արմենիայի համար այս գնդակը շատ ավելի լավ պայմաններ է ստեղծում, հորված եւս մեկ անգամ է փրկում Դմիտրի Աբակումը, արդեն հաջորդող շաբաթվա ընթացքում Շիրակն է հիմա գրողում, հարված եւ հաշիվը հավասար է 1-1, շատ արագ Շիրակը հավասարեցրեց հաշիվը։ Շիրակի կազմում գոլի հեղինակ դարձավ Յակուբը, Յակուբա Սիլուեն է դառնում գոլի հեղինակ, իհարկե լուրջ սխալ դուր տվեց Արարատ Արմենիայի պաշտպանությունը։ Տեսնենք հիմա կրկնապատկերը, շատ հետաքրքիր է ստացվում երկրորդ խաղակեսը, ընդամենը 10 րոպե էլ դեռ չի անցել, տեսեք Ստանոևիչը փոխանցեց եւ այստեղ Սիլուեն ընդամենը 1 մետր էլ երևի չկար, շատ մոտ տարածությունից գնդակը Հոյանը բայստայիների նստարանին է, փոխանցումը ի վերջո հետևում է Մենեզես եւ երկրորդ գնդակն է հայտնվում դար, ոչ, ինչ է որոշում այստեղ մրցավարը, իսկ երկրորդ խաղակեսում թիմերը շատ ավելի աշխույժ են գրողում, Ստանոևիչ, Սադոյան փոխանցում եւ շատ լավ է տեղաշարժվում Սանոգոն, Համբարձումյան ինչ կորոշի այստեղ մրցավարը 11 մետրանոց, փորձում է վիճել Ռուդիկ Մկրտչյանը, հիմա երբ տեսնենք կրկնապատկերը ավելի լավ կհասկանանք ինչ կատարվեց, ամեն դեպքում մրցավար Գևորգ Եղոյանը կարծես շատ վստահ է, ահա տեսնենք, այլ դիրքից է պետք, Համբարձումյան
համաձայն չէր մրցավարի որոշման հետ, ինչևէ 11 մետրանոցը նշանակված է Կարապետյան եւ հետ է մղում Ստեփանովիչը։ Երկրորդ փայլում սեյվը այս խաղի ընթացքում Կարապետյանի հարվածը, տեսեք ինչպես հետ մղեց։ Սա վերացվում է շատ հետաքրքիր, շատ դրամատիկ հանդիպում։ Կրկին գրում է Արատ Արմենյան, Օտուբանջո նորից Ստեփանովիչ, փորձում է շարունակել գրողը Արատ Արմենյան, այստեղ էլ Հայկ Իշխանյանն է հերաշնում եւ կա հակագրոյի հնարավորություն, Սիլուե խախտեց այստեղ կանոնները Դավիթ Տերտերյանը եւ միգուցե նաեւ դեղին քարտ լինի, Սիլուեին է դեղին քարտ ցույց տալու եւ դա կլինի կարմիր քարտ, ինչի համար սիմուլյացիայի Յակուբա Սիլուեն, միակ գոլի հեղինակ, Շիրակի, վիճում են մրցավարի հետ Շիրակի ֆուտբոլիստները, ինչի համար էր հատկապես այդ դեղին քարտը, սիմուլյացիայի թե արմունկով հարվածելու, փորձենք հասկանալ։ Ա տեսնենք կրկնապատկերը, սիմուլյացիան արվածի ճանապարհը, հիմա էլ Նարսին 10 ֆուտբոլիստով է Շիրակը, բայց այնպիսի մեծ ուժերով է Արատ Արմենյան գրողում, կարծես ավելի մեծ քանակական առավելություն ունենա Սանոգո, պահում է գնդակը եւ նորից 11 մետրանոց, կրկին շատ միանշանակ չէր դրվագը Յուսուֆ Օտուբանջոն, իսկ դարպասին կրկին Սպասոյե Ստեփանովիչն է, տեսնենք ինչ կլինի այս անգամ արդեն Արատ Արմենյան գրավում է դարպասը եւ առաջ է անցնում հաշվի մեջ 2-1։ Այժմ փոփոխություն է լինելու նաեւ Արատ Արմենիայի կազմում, շատ հանգիստ իրացրեց Յուսուֆ Օտուբանջոն, ահա այսպես շատ ուրս գնդակով հավասարվեց Արատ Արմենիայի լավագույն ռմբարկու Մայսոն Լիմային, որը արդեն թիմում չէ, իսկ Շիրակը կարծես թե հանձնվելու մտադրություն չունի եւ գնդակը հայտնվում է Արատ Արմենիայի դարպասում, Անժելո Մենեզեսն է դառնում ինքնագոլի հեղինակ, տեսեք իրոք շատ անհեթեթ դրվագ էր եւ ահա այսպես սեփական դարպասն է գրավում Անժելո Մենեզեսը, 5 րոպե, տեսնենք ինչպիսի ընթացք ունենան այդ 5 րոպեները, իսկ Շիրակը հիանալի գրող է ձեռնարկում, Ասլանյան, Ռոբերտ Հակոբյանն է ներողություն, ամեն դեպքում հիմա դա արդեն կարևոր չէ, որովհետև Մենեզես, Կրկին, ոչ, սա Սանոգոն չէ, փոխանցում եւ հարվածը բարձ է ստացվում Արմենիան, Սանոգո ավելացված ժամանակն էլ ավարտվեց եւ հիմա կարծում եմ, այո, լսվում է Գևորգ Եղոյանի սուլիչը, Շիրակը Գյումրիում իսկական կռիվ է տալիս եւ